Bun. Vă mulțumim. Volor. Hai, jogovertin, vă mulțumim. Hayastani Պետականության, Հայաստանի Հանրապետության ցավով տառապողներին. Ես մի հարցի շուրջ եմ ուզում անդրադառնալ. Ուրեմն, մի կողմ թողենք Կաթողիկոս Գարեգին առաջինի անձը կամ նրա գործելաոճը. Բայց երբ որ Հայաստանի գլխավոր գերագույն չարիքը Աստվածաշունչը վերցրած այսպես կոչված մանիպուլացիա է անում, երեկ մի պատ տեսա, որ Նիկոլը մեջ բերում անում Աստվածաշնչից ու ասում, որ ռոմեացիներին ուղված նամակում Պողոս Առաքյալը գրում է, որ պետք է ենթարկվեք իշխանություններին, որովհետև նրանք իշխանությունները Աստծուց են կարգված։ Այո, Պողոսը այդպիսի հղում անում, ես ուզում եմ մի պատմական էքսկուրսիա կատարենք Պողոս Առաքյալի ժամանակաշրջանին, եւ որ առաջի դարում Ռոմի կայսրներ Օգոստոս կայսրը, եթե շատերը չգիտեն, ուրեմն կայսրության ժամանակաշրջանում ռոմեական կայսրները իրենք իրենց հրճակում էին որպես աստված, եւ նրանք աստծո փառքը իրենց վերագրելով, աստված լինելով, Պողոս Առաքյալը չէր կարող ընդամենը Ռոմում գտնվող քրիստոնյաներին, եկեղեցիներին ասել հնազանդ եղեք ինքնահռչակ աստծուն, այսինքն կայսրին, որովհետեւ այնտեղ շեշտում է բարձր իշխանությանը։ Եվ Պողոս Առաքյալը նույն նամակում շարունակությունը Նիկոլը չցիտեց, որովհետև իրան ձեռնատու չէր։ Շարունակության մեջ ասում է. իշխանությունները Աստծո սպասավորներն էին։ Այսինքն, այստեղ հասկանում ենք, որ Պողոսը ոչ թե աշխարհիկ իշխանության մասին էր խոսում, որը որ Աստծուց է կարգված, նա Աստծուց է, այլ նա խոսում էր հավատքի մեջ եղած եկեղեցու իշխանության մասին։ Պողոսը ինքը իրանից չէր ասի, ինքն առաջակ աստվածներին, այսինքն դուք պատկերացնում եք Օգոստոս, Օգոստոսից հետո Ներոն, հետո Կալիգուլան, այսօրվա Նիկոլը Կալիգուլայի մարմնավորումն է, Ներոնի մարմնավորումն է։ Պղծություն, այլանդակություն, այսինքն եթե դու քեզ համարում ես Աստծո սպասավոր, ես խորհուրդ եմ տալիս ցանկացած հայ մարդու վերցնի երկրի հակառակ կողմը գիրքը կարդա, Նիկոլի արտադրված իրան ներքին աշխարհն է ներկայացնում այնտեղ, որը որ ամբողջովին հակաքրիստոնյական պղծություններով է լցված այդ գրքի մեջ։ Այո, եթե Նիկոլը օրինակ բերեր, տեսեք, Հուդան էլ էր Աստծո կողմից ուղարկված, Հուդան Տեր Իսուսը, որ երկրի վրա աղոտ կարեց, սա խոսում եմ ես նրանց համար, ովքեր կրում են քրիստոնյական արժեքներ, շատերը կարող են քրիստոնությունը չեն ընդունում, բայց երբ որ մեջ բերվում է, որ Աստվածաշնչում գրված է այսպես եւ հակադարձում է առաքելական եկեղեցուն, որ եթե դու խնդիր ունեք իշխանությունների հետ, ուրեմն խնդիր ունեք Աստծո հետ։ Հիմա ես քեզ ասեմ, Հուդան Տեր Իսուսը երբ որ աղոթեց, ասես Տեր, Հայր Աստված ասեց, նրանց, որ դու ինձ տվեցիր, ոչ ոքի չկորցրեցի, բացի կորստյան որդուց։ Այսինքն կորստյան որդին էլ երեկ, այ որ եթե դու երեկ ազգային ժողովում ասեիր, որ դու Հուդան ես, նորից ուղարկված Աստծո կողմից, ես կհավատայի, որտեվ դու մտար հայոց աշխարհ, քեզ բերեցին քո տերերը, նախկիները, ես կարամ թվարկեմ, թե ոնց պատահեց, ոնց դու, երբ որ դատապարտվեցիր, չգիտեմ, 7-8 տարի ու հանկարծ 2 տարի հետո դուրս եկար, հանկարծ դու կարացար կուսակցություն բացել եւ մտնել ազգային ժողով, ովքեր էին քո հետևում կանգնած եւ ովքեր էին քեզ պատրաստվում 30 արծաթով հուդայություն անելու, բայց ինչ վերաբերվում է երեկվա քո մեջ բերումը, նա խոսում էր Աստծո, Պողոս Առաքյալը Ռոմին, կոնկրետ Ռոմի մեջ եղած եկեղեցուն չէր ուղորթում Օգոստոս կայսրին կամ Ներոնին ծառայելու, Ներոնը կամ Օգոստոս կայսրը նրանք ինքնահռչակ աստվածներ էին, չէր կարող Պողոսը արամերենով, սա էլ շեշտեմ, ասել Ռոմին,
vor ենթարկվեք, քանի որ նրանք աստծո սպասավորներն են, այսինքն դու խաբեպա, վերցնում ես աստվածաշունչը եւ հարմարեցնում ես քեզ, սա ես խոսեցի բոլոր նրանց քրիստոնյա կոչված համայնքներին, առաքելական եկեղեցու սպասավորներին եւ այն մնացած ինչ կան խմբավորումներ կա, չգիտեմ, աղանդ կկոչենք, սեկտաներ կկոչենք, որոնց հովիվները անգամ նրանց ժողովրդին խափում ասում են, տեսեք, գրված է, որ բաներ հնազանդվեք իշխանություններին, սա աստծո սպասավոր իշխանությունների մասին է խոսքը, որտեղ Պողոսը շեշտում է, նրանք աստծո սպասավորներ են, սպասավորներ աստծո, բայց դու չարությամբ եկար, դագաղներով եկար, հիշում եք 18 թվականին ես այդ ժամանակ Գերմանիայի եւ հետեւում էի բանո համացանցով, թե ինչեր էիք անում ժողովրդի գլխին, ոնց էիք տարածում մարդկանց հեռախոսը համարները, ոնց էիք դագաղներով գնում մարդկանց տները, գիշեր թե ցերեկ գնում դռները ծեծում էիք եւ նրանց վախեցնում էիք, նրանց, չգիտեմ, ամեն ինչ անում էիք այդ մարդկանց գլուխը։ Դրա համար ես հիմա ասում եմ քեզ, չփորձես մտնես այն դաշտը, որը որ աստծուն է պատկանում։ Դու սատանայի ծնունդ ես, դու մահ բերեցիր մեր եղբայրների, մեր երեխաների, մեր որդիների սաղմոսներով ու աստվածաշնչից մեջ բերումներով, դու խափում ես, դու խափում ես տկարամիտ հավատացյալներին, ովքեր ընդամենը կարում են գիրքը կարդան, բայց թե այնտեղ ինչ է նշված, դու գրով սպանում ես, որովհետև Տեր Հիսուսն ասաց, գիրը կսպանի, հոգին է կենթանություն տալիս, եւ քեզ եկեղեցու մեջ առաքելական եկեղեցու հետևորդները միթե չեն կարդացել ուշադիր այդ տողերը, որ քեզ ասեին, լսի որդի սատանայի, լսի ներրի որդի, դու որ այսօր խափեությամբ ինքդ քո ազգին, դու հուդային նման ինքդ քո փորոտիքը պայթելու ես, դու կախվելու ես եւ ագռավները քո աչքերը ուտելու են, որտեղ դու աստծո խոսքը հարմարեցնում ես քեզ, հարմարեցնում ես քեզ, բայց դու մտել ես աստծո դաշտ, որտեղ կա իմ նման մարդ, որտեղ կա իմ նման մարդ, եւ այնտեղ դու չես կարա ոչինչ անես, այստեղ մի հատ ժողովրդական խոսք այն շատերը այսպես են ասում, մտել ես սատանայի մայլեն քանդեր բազանելու, բայց ես ասում եմ, սատանա, դու մտել ես աստծո մայլեն, դու ստեղ պարտություն ես կրելու, դու կարաս խապես տգետ մասային, ովքեր մտածելու ունակությունի ձերկվելա, ում հոգին մեռելա իրա մեջ, նա ընդամենը որովայնով մտածողա, բայց մենք կանք հոգիով շարժվող, մենք կանք հայրենիք սիրող, եւ քո վախճանդ, ես ասում եմ, քո վախճանդ աստված արդեն պատրաստելա, ավելի լավ գլնի դու գոնե մի անգամ թեկուս այն յան ազգանունը, որ կրում ես, բայց դու հայ չես, ես հաստատ գիտեմ, համոզված եմ, չի կարա հայը նման ձև ապի իր հայրենիքը, ապի դուք եկաք իշխանության, այն ամենավերջի ձևով, ինչ կան ուժ ունեք ատում եք, ինչ կան ուժ ունեք թալանում եք իմ հայրենիքը, այն սեռուց կսպանեցիք, միչև այսօր սպանում եք, միչև այսօր կոտորում եք, անգամ դուք ծառերը չեք սիրում Հայաստանի, անգամ են չգիտեմ օդը չեք սիրում, ամեն ձև ատում եք, դու և քեզ բերողները, մենք մի օր կանդրադառնանք, թե ոնց եղավ, որ քեզ բերեցին իշխանության, բայց այսօր ես խոսում եմ ընդամենը աստվածաշնչով, որ դու մանիպուլացիա արիր ազգային ժողովում եւ չկար ընդեղ մեկը, հակառակը ծափահարում էին քեզ, քեզ պաշտողները, այն ժամանակ, որ մարդիկ սկսեցին ասել, Հիսուսն ա եկե, Նիկոլը Հիսուսն ա եկե, եւ Նիկոլը Հիսուս անվան մեջ փառավորվելով մտածեց, ինչու՞ չէ Աստված դառնա մարդեն, եւ ազգային ժողովում նա իրեն հրճակեց Աստված, եւ առաքելական եկեղեցում ասում է, եթե դուք իշխանությունների հետ խնդիր ունեք, ապա Աստծո հետ խնդիր ունեք, վերջնական Ադամի ու Եվայի այն կուտը, որ Սատանան բերեց, ասեց, ինչու՞ դուք մարդ մնաք, Աստվածներ դառեք, ու այսօր ինք ասեց, ինչու՞ իշխանության հետ խնդիր ունեք, Աստծո հետ ունեք, սա ընդամենը ու խնդրում եմ սիրելի ժողովուրդ, սիրելի ազգ, սիրելի քրիստոնյաներ, ինչ կան կարակ ես տարածեք, թող հասնի այդ գերագույն չարիքի, ընդամենը խնդրանքս, ու ես կարդ ուզեցա ես մասին խոսել, որ մեր ժողովրդի են քրիստոնյա
Քրիստոնական արժեքներ կրող ժողովրդի աչքերը բացվի, որտեղ շատ-շատերը վախենում են, որ գրքում գրված է այս մասին իշխանությունների հնազանդ եղեք, նրանց իրենց հովիվները վախեցրել ու խաբեացել են, որ սա վերաբերվում է աշխարհի իշխանություններին, ու տարածեք, որպեսզի բոլորը լսեն, տեսնեն, լսելով լսեն ու հասկանան, Աստված օրհնից ես, մենք դեռ կհանդիպենք, մենք դեռ կհաղթենք Հիսուս Քրիստոսի անունով. Բարին ընձեզ.